Հայաստանի ապահով եւ անվտանգապական եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրում են։ Ուրեմն Իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը Իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Երեք հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ճեպազրույցում լրագրողների հետ հայտարարել է, որ ինքը այնքան ժամանակ է մնալու քաղաքականության մեջ, քանի Հայաստանից բռնացող արտաքին վտանգները եւ մարտահրավերները չեզոքացված չեն։ Պան Բաբաջանյան, ինչ եք կարծում, արդյոք Ռոբերտ Քոչարյանը զբաղվում է քաղաքականությամբ, այն ինչով նա զբաղվում է, դուք կկոչեիք քաղաքականություն։ Ես կարծում եմ, որ Ռոբերտ Քոչարյանի առասարակ պաշտոնավարման տասնամյա ամբողջ ժամանակաշրջանն է եղել սպառնալիք Հայաստանի գոյության համար, ըստեյության ամբողջ Հայաստանի կարևորագույն ռազմավարական նշանակության ենթակառուցվածքները, դրանք հանձնելով Ռուսաստանին, մենք այսօր նաև այդ կախվածությունը նվազեցնելուն ուղված ահռելի ջանքեր ենք գործադրում։ Ինքնին Ռոբերտ Քոչարյանի ոչ միայն իշխանության մեջ գտնվելն է եղել սպառնալիք Հայաստանի համար, նրա առհասարակ որևէ ակտիվություն, կարծում եմ, մեծ սպառնալիք է Հայաստանին, որովհետև մենք հասկանում ենք, որ Ռոբերտ Քոչարյանը իր գործնեության մեջ խտրություն չի դրել քաղաքական եւ ոչ քաղաքական առասարակ միջոցները իր քաղաքական նպատակներին հասնելու համար, նույնիսկ մարդիկ են սպանվել, խաղ ցուցարարներ են գնդակահարվել, եւ ինձ համար ուղղակի ցավ է, որ մենք 2018 թվականի հեղափոխությունից 6 տարի հետո Ռոբերտ Քոչարյանին ազատության մեջ դեռևս հարցեր տալու այսպես պատահություն ենք տալիս իրեն, եւ այն մարդով պիտի առասարակ ազատություն մուրար այս պահին բանտում իր գործած ոչիրների համար, ոչ միայն մարտի 1-ի առնչվող, այլև իր ապաշտոնավարման ամբողջ ընթացքի պատճառով, հիմա ընդհուպ միջև խրատներ է տալիս, ուրեմն, եւ զգուշացնում, որ շարունակելու է մնալ քաղաքականության մեջ։ Ես հույս ունեմ իհարկե, որ վերջին տարիների գործնեությունը իր եւ իր ղեկավարած Հայաստան Դաշինքի մեր ժողովրդի մոտ ավելու ավելի պարզ է դարձրել, դավադիր այն ծրագրերը, որոնք որ Ռուսաստանը, Ադրբեջանը եւ Հայաստան Դաշինքը համատեղ իրականացնում են Հայաստանում, եւ իրենք ուղղակի այս ռուս-ադրբեջանական այս համաձայնության ներկայացուցիչներն են ազգային ժողովի, հույս ունեմ, որ առաջիկա ընտրությունները ուղղակի կսրբագրեն այս բաց թողումը, եւ մենք հիմնավորապես հույսս չեմ կորցնում, որ կկարողանանք ոչ միայն Ռոբերտ Քոչարյանի, այլև իրենից ոչ պակաս Հայաստանին վնաս հասցրած քաղաքական կամ քվազի քաղաքական գործիչների հարցերը լուծել։